կարծում էլ որևիցե իրավական, այսպես գործ, որպես այդպեսին չկա, որի պատճառով մտածենք միգուցե սենց, միգուցե նենց, բայց կարծում եմ, որ իշխանությունների գործելավոճը կոնկրետ Սամվել Կարապետյանի հետ կապված չհաշված մյուս դեպքերը ենթադրում են վախ պարոն Կարապետյանից դուրսը լինելով ինչպիսի կոնսոլիդացիա, ինչպիսի համախմբում կարող է ապահովել, դա է պատճառը, որ իրանց այս պահին, այսպես ասած, ձեռք է տալիս, որպեսզի ազատության մեջ չլինի։ Ինչ վերաբերում է երեկվա այդ ֆարսին, շոուին, որովհետև ինչպես հայտարարել էի, մենք մասնակցել ենք միայն մի բանի համար, որպեսզի մեր հասարակությունը տեղեկացված լինի, թե ինչ են անում։ Եթե կարծում եմ դուք հետևել եք, մեր ազգաբնակությունն է հետևել եւ տեսել եք ինչպիսի այսպես կոնկրետ փաստերով, հիմնավորումներով կոտրում ենք իրենց բերածը, այնտեղ նպատակը առանձնապես փաթեթավորումն էլ չէր, այնքան դատարկ, այնքան սուտ, հասարակ օրինակ բերում են վկաների ցուցմունքներ ընդհանրապես մեր աշխատակիցների նախկին, մեր համար նախկին հիմա գործող, մենք ասում ենք ցուցմունքները հակասում են եւ այստեղ այդ քաղաքական գործերով հիշում եք, չէ՞, մեկ ոստիկանի ցուցմունք, ես դրա ունը դրել եմ մեկ ոստիկանի ցուցմունք, միջնորդում ենք, ասում ենք մարդկանց հրավիրեք այստեղ, վերջնաշով վարչական վարույթ է կարող ենք հարցաքննել, ուղղակի մերժում են։ Ու այսպես եվրոպեական հանձնաժողովի անդամների այնքան ափսոսում եմ, որ ճանաչել եմ այլ կերպ, բայց երեք տեսա ամբողջությամբ ուրիշ բան, որովհետև լավ պատվերը կատարելու ձև էլ կա, գոնե այդ ձևական կողմը այսպես պահեին։ Եվ շատ կարևոր հանգամանք է, որ այդ նշված հանձնաժողովի նախագահը 3 օր անընդմեջ իմ այսպես նույն սենյակում գտնվելով հանդերձ տեսել եք իմ հարցադրումներին, որ եթե պատասխան չունիմ, դուրս գալուց հետո բրիֆինգ է անում, մտքեր է արտահայտում, բացարձակ սուտ, կարծում եմ բժշկի դիմելու կարիք ունի։ Դե կաշկանդվածությունը երևում էր ամբողջ նիստի ընթացքում։ Ժամանակավոր կառավարիչը աչքը թերթում էր, ինքը արդեն գիտեր ինչ պետք է անի, կարծում եմ բժշկի պիտի դիմի, ներողություն ավարտեմ, էլի բժշկի պիտի դիմի հանգարց այդ բանի պատմություն ասում, իսկ դուք ինչ մտածեցիք։ Ես օրինակ կարծում եմ բժշկի պիտի դիմի լսողության եւ տեսողության հետ կապված, որովհետեւ եթե հիշում եք, իրենք ասեցին մի կողմից դիմում եք սակագինը իջեցնելու, մյուս կողմից ներդրումային ծրագիր եք բերում, որով բարձրանալու է, ես հրապարակեցի ձայնագրություն, որտեղ հստակ նշում եմ, որ մեր շահույթի հաշվին։ 3 նորից ինքը հայտարարում է նույն բանը։ Ես երևի Շուտ նեղ մասնագետներ պետք է զբաղվեն այդ մարդկանցով, էլի որ ինչպես կարելի ասենք լինելով ձայնագրությունը կա, դու այդտեղ եղել ես, գիտես ամբողջությամբ եւ նաեւ այդ թվաբանական մանիպուլյացիան նորից։ Չեմ հավատում, որ անգրագետ են, ուղղակի այդպես ասել են, այդպես շարունակում են ասել, պարզ հաշվարկ գոյություն ունի։ 3.6 միլիարդը բաժանում ես մոտավորապես 1.2 միլիարդ այդ ժամանակվա բնակության թվին, անում է 3 դրամ, չգիտեմ, այլ այսպես գիտություն հորինված չի այլ հաշվարկ անելու։ Տեսեք, երեք Մեսրոպյանը հայտարարեց, որ առաջիկա 3 ամիսներին պետությունը սեփականատիրոջ կամ հետտնօրենների խորհրդի հետ կսկսի բանակցել գույքի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ հարցը, ու եթե այդ 3 ամսվա ընթացքում կողմերը չգան համաձայնության, ապա պետությունը կարող է գերակա շահի իրավունքն վերցնել սեփականության իրավունքը։ Այս հայտարարությանն կուզեմ անդրադառնաք ու ինչ եք պատրաստվում անել։ Ճիշտ ասած, ես լրագրողներում մի քիչ զարմացած եմ, գիտեք ձեզ ոնց եմ ընդունում, ոնց եմ հարգում, կարծում եմ դա փոխադարձ է, որովհետև միշտ ասել եմ միայն ձեզանից եմ վախենում, ոչ Աստծուց, ոչ մեկից չկրկնվեմ, բայց օրինակ այդտեղ մի հատ հարց պետք է հնչեցնեիք, լավ, բա ինչ եղավ են ազգայնացումը։ Չէ, ի սկզբանե ինչ էր ասվում, ազգայնացնելու ենք։ Իրենց քաղաքական, այսպես ղեկավարի շուրթերով։ Նախ առաջին այդ ազգայնացումը ինչ եղավ, այսինքն մեր հայրենակիցները պետք է հասկանան, որ դա ընդհանրապես հերթական սուտն էր, եւ երկրորդը այն սցենարը, որը որ օրենքով նախատեսված էր, այսինքն ինչ է կատարվելու, առաջարկ են անելու, սեփականատերը համաձայնելու դեպքում գործարքը կատարվելու է, չհամաձայնելու դեպքում աշխատելու է գերակաշահի վերաբերել օրենքը։ Գերակաշահի օրենքը ենթադրում է միջազգային անկախ գնահատող գումարած 15%։
այսինքն այդ գնահատականի գումարած 15% այդ արժեքից, որը վճարվելու է սեփականատիրոջը։ Հիմա նախ առաջինը իմ համար դե այն ժամանակվանից արդեն պարզ էր, որ ճգնաժամ գոյություն չունի, կարծում եմ բոլորը հասկացան, որ հեծում ճգնաժամ չկար, հիմա է ճգնաժամը սկսում, եթե չի սկսել արդեն, ապիկար անփորձ կառավարման արդյունքում, բոլորը իմ կարծիքով հասկացան ինչ է կատարվում, այն ինչ որ ամենասկզբից ասել եմ, մի քանի 100 միլիոն դոլար մենք, այսպես հայ ժողովուրդը վճարելու է վարկերը եղած ընկերության վրա, մի քանի 100 միլիոն դոլար էլ մեր գրպանից բոլորի վճարելու են սեփականատիրոջ, այսինքն ընդամենը մի այսպես քաղաքական քինախնդրության պատճառով, այսպես ասած ընկանք պարտքի տակ, էլի։ Հիմա չեմ պատկերացնում գնահատականը, այսինքն ժողովուրդը պետք է հասկանա, թե ինչ կատարվեց եւ ինչու ամենակարևորը այդպես պետք է լիներ։ Եթե իրականում ճգնաժամ լիներ, ես կհամաձայնվեի իշխանությունների հետ այն առումով, որ այո, դե ճգնաժամ է, վերցրել են կառավարում ենք ռազմավարական օբյեկտ է եւ այլն եւ այլն, բայց բոլորս տեսնում ենք, որ ճգնաժամ չկար։ Այսինքն քաղաքական process էր ի սկզբանե։ Պարոն Ղազինյան, գինկա, թե ինչ արժեհեց է, օրինակ մի քանի օր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում էր, դե գինկ ասենք, կմտածենք, եթե օրինակ թանկ լինի, արդեն կփորձենք, ինչ-որ մասնավոր ընկերություն գտնել։ Ես զարմանում եմ, որ դուք այդ հայտարարություններին հետևում եք, որ մի հայտարարությունն է եղել ճիշտ։ Պարզ, նույն ձեր կողմից նշված անձնավորությունը շատ լավ գիտի, մոտարկված արժեք է, այսպես ասած շուկայական, շատ լավ գիտի, որ պետությունը չի կարողանալու դա ձեռք բերել, այսինքն ներգրավելով հարյուրավոր միլիոն դոլար, այսպես արտաքին պարտք եւս, իմ կարծիքով իրենց պլանը խաղաքարտերը խառնվեցին, որովհետեւ Սամվել Կարապետյանը չգնաց գործարքի, իրենց նպատակը առաջին հերթին, որպեսզի գնար գործարքի, չգնաց գործարքի, որից հետո արդեն գնացին այլ ճանապարհով, միշտ ասել եմ ոչ մի իրեն հարգող անձնավորություն կամ բարի համբավ ունեցող կապ չունի միջազգային թե ներքին կազմակերպություն հեծը չի գնելու։ Այստեղ կա այսպես բարոյական կոդեքս, չի լինի միլիարդատեր մարդու ձեռքից խլածը մեկ ալ ինչ-որ կազմակերպություն, որը տիրապետում է ֆինանսական ռեսուրսների, չի գա վերցնի, այստեղ արդեն իմ ասածն է, որ ուժերին է կամ որ երկրներին ձեռք տալիս սա ձեռք բերել։ Այսինքն կասկածում եք, որ այստեղ իրենց սրտի օլիգարխներից մեկին կգտնեն եւ նա էլ կգնի հեծը։ Դե ստիպելու միջոցների վրա իրենք չեմ կասկածում, իրենք այդ գործիքակազմին տիրապետում են շատ ավելի լավ, քան բոլորը ընդհանրապես միջազգային այսպես փորձով, բայց գիտեք, այնտեղ պայմաններ կարող են լինել։ Ասենք իրենց օլիգարխին ստիպում են գնելու, նա ասում է, չէ, չգիտեմ, գալիս են ինչ-որ պետական երաշխիքի, եթե գիտեք, պետական երաշխիքի մասին օրենքը փոխվեց եւ պետական երաշխիքը այլևս չի համարվում պետական պարտք։ Ժամանակին, երբ որ պետությունը պետական երաշխիք էր տալիս, դա գումարվում էր պետական պարտքին։ Հիմա այդ խնդիրը վերացրել են, իմ կարծիքով կտան, եթե այդպիսի համաձայնություն լինի, կտան պետական երաշխիք տակը կդնեն, որը ոչ մեկ չի տեսնի, կվերցնեն, կտան այդ համապատասխան անձին, այ թե ինչ է լինելու դրանից հետո, այդ արդեն նորից կրկնում եմ, ես չեմ ուզում իմ այսպես ամբիցիաները բավարարելու համար վատ լինի մեր երկրի վիճակ, անկախ նրանից ով է ղեկավարում կամ բան, աստաստա սխալվեմ, բայց կարծում եմ, որ շատ վատ է լինելու հեծի վիճակը, մի ապացույցել գումարած դրան 3 ուղիղ հարց է տրվում, ասում է թանկացվելու է թե չէ հոսանքը, ինչ է պատասխանում անձնաժողովի նախագահը, ուղղակի ծիծաղելի պատասխան, հաշվի առնելով, որ սա աննախադեպ է, աննախադեպ գործընթաց է, բառերը կարող է այսպես չցիտեմ, բայց միտքը հաշվի առնելով, որ աննախադեպ գործընթաց է, ոչ մի ռիսկ չեմ բացառում։ Այսինքն ուղղակի վախեցավ հայտարարի, որ չի բարձրանալու սակագինը։ Այն դեպքում կրկնում եմ բոլորի համար, Սամվել Կարապետյանը հայտարարել էր, որ 10 տարի չենք թանկացրել եւ 10 տարի չենք թանկացնելու։ Նույն սուբյեկտը 3 ասում է իսկ ով կարող ասի թանկացնելու ենք թե չենք թանկացնողը միայն հանձնաժողովն է։ Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ մենք հայտով հանդես չենք գալու, որպեսզի թանկանա։ Մնացած արտադրողների մասով, մյուս մասնակիցների մասով իհարկե հանձնաժողովը կարող է թանկացնել։ Ներեցեք, այսպեսի մի հարց, իսկ կարող են նախընտրական շրջանում էժանացնել, հետո նորից բարձրացնել։ Կարող է այդպիսի սցենար լինել։ Մոտավորապես
Մոտավորապես ճանաչելով իշխանությունների գործելավոճը ես ոչինչ չեմ բացառում։ Պարոն Ղազիմյան, ի վերջո հեծի հետ կապված այս ամբողջ գործընթացը ինչ ազդեցություն կարող է ունենալ Հայաստանի միջազգային ներդրումների վրա եւ այս ընթացքում խոսել եք ձեր գործընկերների հետ միջազգային դրանք առհասարակ ինչ են մտածում եւ արդյոք պատրաստվում եք որևէ դուրսում որևէ հետազոտություն անել, թե դրա կարիքը չկա, ինչ բացառ։ Չէ, բանի մասով, ներդրումների մասով թվերն են հրապարակվում, տեսնում եք, որ խայտարակ վիճակում ենք, որպես այդպիսի ներդրում չի կարող լինել, բայց նորից կրկնում եմ, գիտեք, յուրաքանչյուր նորմալ մարդկանց կամ կազմակերպությունների դեպքում աշխատում է տրամաբանությունը, ճիշտ է, հիմա եկեք իրար տրամաբանենք։ Կա շատ մեծ ընկերություն, որը ունի եւ աշխատանքային փորձ եւ այնպիսի աշխատակիցներ, որոնք կարողանում են յուրաքանչյուր տեղ ներդրում անելուց առաջ, չէ՞, ստուգել է տեղի հարկային դաշտը, պետական օրենքները, ամեն ինչը։ Հիմա պատկերացրեք, ինչ որ մեկ ուզում է Հայաստանում ներդրում անել։ Բացի վերոնշյալ երկու, այսպես ասած, ճշնամական երկրներից։ Գալիս են այստեղ ուսումնասիրում են, տեսնում են, որ կար մի գործարար, որը հեծը սննկացման եզրին եկավ վերցրեց, խնդրանքով եւ այլևել, այսպես կանգնացրեց ոտքի, հետո հասկացավ, որ իր պետությունը գնում է կործանման եւ եկեղեցու հետ կապված պաշտպանության հայտարարությունը եղավ, որի արդյունքում, այսպես արագացված եմ ասում, արդյունքում այդ ակտիվը խլեցին։ Հիմա ես հարցը ձեզ եմ տալի, դուք պատասխանեք։ Որևէ միջազգային ներդրող, կլինի դա անձ թե կազմակերպություն, այդ ամեն ինչը տեսնելով ներդրում կանի։ Բնականաբար չի անել։ Գործունեությունը հայ այս ՀՑԿ-ի որոշման հետ բողոքարկելու հնարավորություն կա, բողոքարկելու եք ինչ եք անելու։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ իշխանությունների են մանիպուլյացիան, որ տեսեք Սամվել Կարապետյանը դատի է տալիս պետության եւ այլն, խնդրում եմ մեր հայրենակիցներին, որպեսզի հասկանան մի բան, մենք երբևիցե չենք նույնականացրել իշխանությանը պետության հետ։ Այս ամեն ինչը մենք անում ենք իշխանության դեմ, այլ խնդիրը հետո միշտ ասել եմ, Սամվել Կարապետյանը միանձնյա պետք է որոշի հաղթած այսպես քեյսերի հետ ինչ պետք է արվի։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք, որտեղ բացահայտ անարդարությունը եւ ձեզ այսպես մի փոքրիկ երևի թե պարոն Կարապետյանը ինձնից կնեղանա, որ ես դա ասում եմ, բայց այսպես խոսակցությունների մակարդակով ու ինձ ամենայն դեպս տեղեկացվել եմ, որ Սամվել Կարապետյանը ամեն դեպքում մտածում է, որ ոչ թե իր ակտիվի մասին, սա առաջ անգամ ասում, եւ ինձ այսպես հասցրել է, որ մենք միևնույն է պետք է պայքարենք, որովհետև հեծը վերաբերվում է ամբողջ ազգին եւ սրանք հեծը բերելու են այն վիճակին, որ տուժելու է ամբողջ ազգը։ Հենց դրա պատճառով էլ պայքարելու ենք։ Պարոն Ղազիմյան, մենք մի փոքր ուշ միացանք հարցազրույցին, այսօրվա վճռից դատավորի ինչ ակնկալիք ունեք։ Չունեմ ակնկալիք, բայց շատ կուզենամ սխալված լինեմ։ Երեք տարածվում էր լրատվամիջոցները, որ 2 ամսով կալանավորելու են։ Որ լրատվամիջոցները, որ էտել շե, դե պարզ չի։ Մի քանի։ Պարզ չի, կարող ժամանակագրությունն են խառնել։ Ինձ թվում է պարզ է, ինչա կատարվում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։